Զաբելն ու ворցուկը եկան ինձ դիմավորելու։ Ես ворցուկին անմիջապես կապեցի։ Հələ տեսնեմ իջել է ահագին ворցուկ։ Իհարկե այսօր դեղը կտամ ամեն դեպքում, բայց ահագին իջել է, ապրի, խիզախ տղա է ворցուկը։ Հեսա, հեսա ջուրիկը։ Ջրի հերթ են ստեղծել, քեզ բաժին չի հասնում, հա։ Հեսա, հեսա, ворցուկ ջան։ Ահագին իջել է։ Ապրի ворցուկը։ Խելոք Զաբել, սա քոնը չի, սա ворցուկինն է, որովհետև դեղ կա մեջը։ Պիտի խմացնեմ, հետո քեզ կտամ, լավ։ Արի ворցուկ։ Զաբել, բայց ինչ աղջիկ ես։ Հեսով ա բացել հետևի դուռը ու չկան ձագերը։ Ինչ մարդիկ են։ Ես էլ ասեմ, ինչի չեն դիմավորում, ձայն չի լսվում։ Դե հիմա արի ու գտիր։ Տեսնես երբ են բացել։ Ա, գտեք Ավրորա։ Արի Մալինա, Մալինա, գարակ, անցի։ Անցի Մալին։ Ուր են մյուսները, Մալին։ Անցի, անցի, տեսնեմ։ Ворցուկ ջան, դու կապը արձակեցիր եկար, ես ձագերին եմ փնտրում։ Brown, black։ Աստված գիտի, այդ երկուսը ուր են գնացել։ Ասա մի քիչ մարդ եղեք, էլի այս դուռին չեք բացում։ Ով չգիտեմ, դրսից էլ երևի ինչ-որ բանով փակեմ։ Եկեք, եկեք, որտեղ եք, արի, արի, black։ Այն կարգի ներս էին ուզում գալ, որ բացել եմ, միանգամից վազել են ներս։ Անցեք, անցեք, ինչ լավ ա, տեղ չէիք գնացել, կամ էլ նոր էր բացվել։ Պետք ա լավ կապել այդ դուռը։ Հետաքրքրասերների պակաս էս կողմերում չկա։ Բոլորը այստեղ գանձ ու ոսկի են ման գալի էս քարերի մեջ։ Զարմանալի հիմարություն։ Դե լավ, գնամ փիսոնների մոտ գամ։ Խելոք անցեք ներս, սիրուններս, հիմա այս պուպուշներին կերակրեմ, գամ, հա։ Դե դուք կերեք։ Կերեք, կերեք, համ ճաշիկ եմ բերել, համ չոր, կերեք։ Հմ, brown, լավ չէր, չէ, դրսում։ Բա, հմ, black, շատ ես հոգնել, արդեն պառկել ես։ Դե լավ, վեր կացեք, գնում ենք ձեր մոտ ուտելու։ Ո՞վ էր էս դուռը բացել։ Հո ձեզ չեմ վնասել, ոնց որ թե նորմալ եք։ Դուռը, քանի որ չունի կողպեկ, մի հատ ներսից ա դրված, մի հատ դրսից քարը։ Դրսի քարը բրդել, հետ էին քաշել, բացվել էր։ Հավանաբար այստեղից պետք է նաև կապեն, որպեսզի դրսի քարը ուղղակի բրդելով չկարողանան բացել։ Հեն, ոնց որ ասում են, հազիվ հասաք ներս, հա, ձեր տեղը։ Չորա և վերևի մասը լցրած ա հնդկաձավարով, բրինձով և հավով եփած կերակուր հատուկ իրենց համար։ Դրա համար մեծ հաճույքով ուտում են գժուկներս։ Ուտեն, խմեն դրսերում, որ մի քիչ, չասեմ վախեցած, բայց որ շատ բան են տեսնում ու մի տեսակ են, այդպիսին էր նրանց հայացքները։ Ու միանգամից առանց դժվարությամբ Brown-ն ու Black-ը նույնպես վազեցին ներս։ Դե Մալինան ընդհանրապես հեռու չէր գնացել։ Խնդրեմ, իբրև թե կապել էի։ Իհարկե, իհարկե։ Անցի, հա։ Անցի, մի հատ անցեք։ Հա, ինչ, ինչ, ինչ մի հաչալը դրել ես, ոնց որ թե արդեն լավ ես, հա, գնա, հա։ Հույս ունենամ մարդ կլինեն ու չեն անի։ Ալ, իջի, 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 իջի գիժս։ Իջի գնանք ձեր մոտ ուտելու։ Գնա, գնա։ Ավրորա, եկեք էլ մի գնացեք հեռու։ Ծանր, ծանր վերցրած գալիս եմ, իսկ դուք ինչ եք անում, օրը մի փորձություն բերում եք գլխիս։ Էլի ջրի հերթ ա գոյացել, հա, Զաբել։ Այ ворցուկ կապն էլ չեմ հանել, հիմա հանեմ։ Հա, բան ես տեսել։ Հա։ Սա քեզ, սա քեզ, էս ամբողջ ամանը ձերն ա, կերեք։ Արի, հանեմ։ Պասի հանեմ, իբրև թե կապում եմ միայն, երբ որ ինձ դիմավորում է, մինչև հասնենք ծառի մոտ։ Հետո չի թողնում, մնա քարի տակ ու դուրս է պրծնում։ Դե կերեք, ուշնայես, կերեք ու լավ մնա։ Հրաշալի է, որ որձուկի ուռած վիճակը իջել է, մի կոճակն էլ կարծում եմ լրիվ բավարար էր, որ վերականգնվի։ Դե կերեք ու լավ մնացեք, մի քիչ էլ խելոք, էլի, խնդրում եմ։ Թե անիմաստ է ձեզ նման բան ասելը։ Գժուկ եք էլի, գժուկ։ Այստեղ կարող են լինել ամենատարբեր մարդիկ, երեխեք, չնայած այդ երեխեքը մի քիչ զգույշ եղեք, դուք, իրենք չէ։ Ու մի հաչացեք, խնդրում եմ, լավ։ Մինչև այս Զաբելը ներսում ուտում էր, վերջացրեց, նոր միացավ։ Դե ինքը գիտի անիմաստ հաչում են, ասեց իմաստը որն է, ես էլ գնամ ու սկսեմ հաչել, ավելի լավ է մտնամ ու դե լավ, քիչ հաչացեք մի քիչ։ Էհ, որձուկին ինչ եմ ասում։ Ինձ առաջ վազեց, չհասցրեցի։ Որձուկ, հետ արի։ Տես, Զաբելն ու Ավրերան խելոք նստել են, հետ անցի։